armenianvideo.com ը շարունակում է մնալ ամենամեծ հայկական տեղեկատվական կայքը Միացյալ Նահանգներում։ Կարծած եք, չգիտեք ինչպես կազմակերպել ընդմիջումը, հյուրերը կընդունում ու չգիտեք որտեղից պատվիրել համեղ տանը պատրաստված ուտեստներ, հոգ չէ, ձեր սիրելի ուտեստներն այժմ միայն մեկ զանգով հասանելի են armenianbidi.com-ի food delivery եւ home food բաժիններում, որտեղ կգտնեք ամենահամեղ հայկական ավանդական տաք ու սառը ուտեստները, աղցաններն ու դեռ շատ ավելի։ Իսկ քաղցրակերներին կայքը կուրախացնի լավագույն տորթերով ու թխվածքաբլիթներով, որոնք ընդհանրապես մեկ զանգով կարելի է պատվիրել Dessert Bajdo, armenianbidi.com, նվաճելով նոր բարձունքներ Միացյալ Նահանգներում, կերտում ենք նոր հայ իրականություն։